լրիվն էլ կողմնորոշվել է, գիտի ինչ անում։ Ես երբեք չեմ փոխել մտադրությունը։ Ոչ։ Ես ուզում եմ, որ այս հիմիկվա ղեկավարները էլ չլինեն։ Ու իրանք պատասխանատու լինեն իրանց ամեն մի արածի համար։ Չէ, չեմ կարծում, որովհետև ես ռեալ որոշել եմ արդեն, ում եմ ընտրելու։ Վերջի 8 տարվա պատմությունն է իմ կողմնորոշման վրա ազդեցություն թողել։ Քարոզարշավը իմ վրա որևէ ազդեցություն չի թողի, առավել ևս որ ամեն կողմը անում է այն, ինչը որ շատ կանխատեսելի է։ Երեկվա կոնկրետ Սյունիքում իրեն արած, վարչապետի արած հայտարարություններից հետո կարծում եմ նորմալ մարդիկ, ոչ մեկին ես չեմ ուզում ոչ պիտակավորեն, ոչ վիրավորեն, ոչ ինչ բան, յուրաքանչյուր մարդ ազատ է իրեն ընտրության մեջ, բայց եթե այդքան մանավանդ արցախցիներին է խոսքս վերաբերում, չեմ ուզում տարանջատել հայաստանցիներ, արցախցիներ, մենք բոլորս հայ ենք, բայց եթե կարող են այսքանից հետո որևէ մի արցախցի ներկայիս իշխանությանը ձայն տա, ես չունեմ ոչինչ ասելու։